Այսպիսով, դու խաղային շոուի մասնակից ես և ունես հնարավորություն շահելու նոր մեքենա։ 3 դռներից մեկի հետևում մեքենան է, քո ցանկալի մրցանակը, իսկ մյուս 2 դռների հետևում այծեր։ Դու ընտրում ես դռներից մեկը, բայց այն դեռ փակ է մնում։ Հաղորդավարը, մարդ ով գիտի, թե յուրաքանչյուր դռան հետևում ինչ կա, բացում է մյուս 2 դռներից մեկը և ցույց տալիս այծ։ Նա միշտ բացում է այծ ունեցող դուռը, երբեք չի բացում այն դուռը, որի հետևում գտնվում է մեքենան։ Այսպիսով մնում են 2 փակ դռներ, այն, որը դու սկզբում ընտրեցիր, և 1 այլ դուռ։ Հաղորդավարը քեզ հարցնում է, ցանկանում ես մնալ քո նախնական ընտրության վրա, թե փոխել ընտրությունդ և ընտրել մյուս փակ դուռը։ Սկզբում թվում է, թե տարբերություն չկա, 2 դուռ է մնացել, և մեքենան կարող է լինել դրանցից որևէ մեկի հետևում, այսինքն 50-50 է, չէ՞։ Սակայն մաթեմատիկան այլ բան է ասում։ Երբ դու առաջին անգամ ընտրեցիր դուռը, մեքենան ընտրելու հավանականությունը 1/3 էր։ Սա նշանակում է, որ 2/3 հավանականությամբ մեքենան գտնվում էր մյուս 2 դռներից մեկի հետևում։ Այժմ հաղորդավարը ցույց տվեց, որ այդ 2 դռներից մեկը հաստատ մեքենա չի պարունակում, քանի որ նա միշտ բացում էր այծ ունեցող դուռը։ Այսպիսով, ամբողջ 2/3 հավանականությունը տեղափոխվում է միակ մնացած փակ դռան վրա։ Քո սկզբնական ընտրած դուռը շարունակում է ունենալ միայն 1/3 հավանականություն ճիշտ լինելու, իսկ մյուս դուռը այժմ ունի 2/3 հավանականություն, որ այնտեղ է մեքենան։ Այսինքն, եթե դու մնաս քո առաջին ընտրության վրա, կհաղթես մոտ դեպքերի 1/3-ում, իսկ եթե փոխես ընտրությունդ, կհաղթես մոտ 2/3 դեպքերում։ Սա նշանակում է, որ փոխելը քեզ տալիս է մոտ 2 անգամ ավելի մեծ հնարավորություն հաղթելու, քան մնալը։ Սա հակաինտուիտիվ է։ Մարդկանց մեծ մասը կարծում է, թե 1 դուռ բացվելուց հետո հավանականությունը դառնում է 50-50, բայց դա այդպես չէ, որովհետև հաղորդավարի ընտրությունը պատահական չէ։ Նա երբեք չի բացում մեքենայով դուռը։ Նա գիտի, թե որտեղ է այն, և այդ տեղեկությունը փոխում է հավանականությունը։ Ուստի, այս իրավիճակում լավագույն ռազմավարությունը միշտ ընտրությունը փոխելն է, քանի որ դա էականորեն մեծացնում է մեքենան շահելու քո հնարավորությունը։